ինչը կստացվի Աշոտ, ինչը մեր մոտ կստացվի։ Դու հասկանում ես, որ ես հիմա պատրաստ եմ որևէ հարաբերության ու չեմ ուզում, որովհետև սիրտս կոտրված է, դրա համար ժամանակ է պետք։ Իսկ դրա հետ հանդիպելը։ Դրա Սյոպի, Սյոպիմ լավ ընկերնա։ Այդ լավ ընկերոջ հայացքը ես շատ լավ կարդում եմ, այդ սիրող հայացքը, ոնց որ ես եմ քեզ սիրում, այդ հայացքը։ Ինչ եմ խոսում, չի կարա ինչ-որ մեկը սիրեն, ոնց որ ես եմ քեզ սիրում։ Աշոտ, ես չեմ կարող քեզ ծաղիկներ նվիրել, ռոմանտիկ հանդիպումներ կազմակերպել, շռել խոսքեր ասել, ինչ-որ ամպագորգոր արտահայտություններ անել, բայց չէ, դա իմը չի, ես ուզում եմ, որ դու հասկանաս իմ վերաբերմունքից, իմ անկեղծ սիրուց։ Երբ որ դու մարդուն վիրահատում ես, ժամանակ չէ պետք, որ ապաքինվի։ Հիմա դու ուզում ես, որ ես վազեմ այն դեպքում, երբ որ ոտքս է կտրած։ Չեմ կարող։ Բարի փորձենք միասին դրա միջով մենք տանցնենք։ Ես քեզ կօգնեմ, ես կբռնեմ քո ձեռքը, բայց դու իմ ձեռքը բռնելու փոխարեն դու բռնել ես ուրիշի ձեռքը։ Դու հասկանում ես, որ դու դրանով ինձ ես ցավացնում։ Ես նորից եմ ասում, մենք ուղղակի ընկերներ ենք, լավ ընկերներ։ Դու իրեն հարցրել ես։ Ես գիտեմ, որ Սյոպիմ ընկերն է, ինքն էլ գիտի դրա մասին։ Մենք ամենասկզբում ենք պարզել ու էլ չենք քննարկել այդ թեման։ Իսկ հիմա ես քեզ եմ խնդրում, Աշոտ, մի փչացրու այն, ինչ որ կա, այն, ինչ որ թանկ այմ համար։ Դու, քո ընկերությունը, ես չեմ ուզում կորցնել քեզ, հասկանում ես։ Պարզ է ինձ ամեն բան։ Ինչն է պարզ։ Ես քեզ էլ չեմ անհանգստացնի, եթե ուզենաս իմ հետ լինես, համարս գիտես, ու ես քեզ երբևիցե չեմ ընդունել որպես ընկեր, դու իմ համար միշտ ցանկալի կին ես եղել, ես քեզ սիրել ու գնահատել եմ որպես կին։ Աշոտ, նայի շուրջդ, կյանքը անցնում ասով, ես չապրեցի, չհասցրեցի, բան չհասկացա։ Տունն է չեն, բա ուր եք դուք։ Բարելույս։ Բարելույս տղաջան, բարելույս։ Ինչ է։ Է, մի հարցրա։ Կա մի լավ մի փոք, որմանը, եսը Դավիթն եմ կյուղա, կա ասնի կզանգի։ Չգիտեմ, չգիտեմ, ներքուս լավ բան չեմ զգում։ Այդ է լավ պապ դույովին չես առավոտ գիշերով։ Սիրտը շատ անհանգիստ է, բարես, շատ անհանգիստ, չգիտեմ ինչ անել։ Ահա, բայց ամեն դեպքում այդքան պետք չի լավ ուրի։ Դավիթն է։ Ալո։ Ալո։ Չկա ախպերս, տունը մարդ չկա։ Օքեյ, լավ, դե արի ուրեմն։ Չէ, չէ, օֆիս մի գնա, նրանք ամենց այստեղ։ Ասում եմ, արդ չկա։ Քեզ սուրճ եմ բերել։ Այդ էս սուրճ չէի ուզել։ Գիտեմ, որ չես ուզել ուղղակի բերել եմ։ Իսկ սրա մեջ էլ ա, քնադեղ լցրած է, վաղը ուրիշ բան էլ ա։ Էլեն ջան, ես քանի անգամ ասեմ, որ ես ընդհանրապես կապ չունեմ այդ քնաբերի հետ։ Նորա ջան, ես էլ ոնց ասեմ, որ ոչ ես, ոչ էլ Դավիթը քեզ չեն հավատում։ Չի ստացվում, հասկանում ես։ Ինչ ասեմ, մի օր ճիշտը կպարզվի։ Թող պարզվի, ես մենակ Երջանի գրինեմ տեղում էր։ Ու սրանց հետո ես քեզ ընդհանրապես սուրճ եմ դնի, դու ինքդ կդնես ու կխմես, որ հանկարծ չասես մեջը քնաբեր կա։ Դե եթե դու չլցնես, հաստատ չի լինի քնաբեր։ Իսկ ինչ վերաբերում է սուրճ տնելուն, ես քեզ ասեմ, որ այդ քո պարտականությունների մեջ եմ մտնում, ու եթե պետք լինի, կդնես։ Ես անգամ իմ սենյակ մտնելուց առաջ դուրը կթակես, ավելի ճիշտ ընդհանրապես էլ ստեղ չմտնես։ Հասկացանք իրար։ Լինումս բարի, օգտվում են առիթից։ Նա լսեցիր, հասկանում ես, որ քեզ փողնակ է, չնայած բուրը տալը որն է, արդեն կոնկրետ փողնակ է։
Մտածի։ Լավ մտածի, մամա, ինչ ես։ Արժեք ես վտանգես ընդսեց։ Ենը տես մարդ մամա։ Դու ավելավ արինձը ճիշտը պատմի, աղպերս։ Չնայց ես ճիշտը լավ։ Բայց մարդը դեմը դնելու համար, էլ։ Չէ, չենք խոսում։ Հե դու մտածի, լավ մտածի։ Ու իմացի, ոստեղ ես դու զգալու միակ ձևը, հետի քո խոսքը։ Սով։ Գնանք։ Լավ ես։ Ինչ է, հադրողում ես։ Կանցնի, ներվերից է։ Լավ ալինով, մի մտացի։ Ստիշտան լավ լինելու։ Բոլուն ինչ-որ բան են ուզում, անդհատ ինչ-որ բան են պահանջում ինձ, ոչ ոք չի մտնում դրությանս մեջ, հոգնել եմ արդեն։ Ամեն ինչ կարգին է։ Ուզում հանգիստ ապրեմ։ Ես գնում եմ տուն։ Ես կգամ քեզ, Սով։ Ես մենակ եմ գնում։ Սով։ Ելեն ջան, ես գնացի եկա, բալես եթե դու ուշանալու ես, ես գործեր ունեմ, հա, հեղավ, լավ։ Սովա։ Խանդում ես։ Չէ, չեմ խանդում։ Դու խանդում ես, Ալեքս, ու այդ նշանակում է, որ դու իրան սիրում ես։ Չեմ խանդում, Նարե, ոչ էլ սիրում եմ Սովային, ուղղակի Սովան մայրը ունի երկու երեխա։ Ասաց իմ ամար ես լացում, չէ։ Ես տան մեջ ինձ բոլորը վիրավորում են։ Չգիտես ինչի բոլոր ինձ թշնամ են համարում։ Ինչ ես խոսում։ Են, որ էլ սենց հնարավոր չի։ Ինչ-որ մի լավ բան էլ անում են, վերջին վատություն է դառնում։ Ով անեղացրի։ Ասատան ամարը ինչ ասի, ջայնացել եմ վրետ։ Պապան ամի բան ասա։ Եսր առոտվենց ոցր տրամադրություն չունեմ։ Ես տան միակ հարգանքով մարդը պարոն Էռնեստը, ինքը ինձ հարգում է, ի տարբերություն ձեզ։ Արդեն անկապ բաներս խոսում։ Գիտես ինչ, Լեա, մի մարդ եթե փող չունի ու ապրելու տեղ չունի, չի նշանակում, որ ամեն պատահած կարող է իր վրա սրբի։ Ինչ ես անկապ բաներ խոսում։ Ես տան մեջ բոլորը քեզ հարգել են, թե կասես տենց չի։ Հա, տենց չի։ Տենց հա։ Գնաս տրինց։ Լսի, կեսորից հետո կզանգեմ, կես կգես։ Ուր։ Հոսալու բանք, կասը։ Վերջապես։ Տունը մարդ չկա։ Ասը են գնաց, է ուշ։ Չի դա։ Լավ կոնե ուրիշ հասցե մի բան չկը։ Չէ, պապ, չի դա։ Աշի դան չկը։ Լեո ջան, դու էլ չգիրես։ Չէ։ Բայց իրեն չէ։ Մի հատ բժուշկին կարել է զանգել։ Այդ մեկը չշտ ասում։ Մեջ որ չէ բժուշկը մի բանքի մանը։
Արե։ Լավ չես գում։ Նարե։ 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 Գնացի։ Ու մտածի, մտածելու շատ ժամանակ ունես։ Չկրկնա։ Ստեղից մի ձեռ ունես դուստալ։ Օքեյ։ Ու շատ չտխրես։ Որ տխրեսը բարձր գոռա։ Կարող է մարդ ես անձադանք։ Չնայած ինքը զիբիլ կաս։ Բոլորը խոսները մեկ են արել։ Դե մարդ կարող է վիրահատություն ապրել։ Դե հա, բոլորը զբաղված են, ու առաջին քույրդ, որ մի վարկյան ժամանակ չունի, հորը հետ զանգի։ Պապի, զուտ պանիկա ես անում, հասկանում ես։ Ակնա զանգում։ Ես մեթել եմ վերև։ Կալով։ Լուրջ։ Ինչ է։ Մի րոպե։ Ինչ ա եղել, նորմալ ասա։ Ինչ ա եղել։ Հակ Էրիկ դրանցից մեկին է բռնել։ Ո՞նց բռնել է։ Ասում ուզեցել են իրան քնածնեն, ինքն է քնածրել։ Բա որտեղ է մեր հերոսը։ Ա, հասկացա, օքեյ, մենք կգանք աղբյուրս։ Զզվել եմ արդեն ես ամեն ինչից։ Հոգնել եմ արդեն։ Ոչ ոք պետք չի, ոչ ոք պետք չի, ոչ ոք, չեմ ուզում ոչ մեկի։ Ոնց վիրահատարան։ Ինչին ինձ ոչ մեկ ոչ մի չի ասել։ Երեկոյնց փորձում ենք երեխային դեղերով պահել, բայց Նարայի մոտ ցավեր են սկսել, այլ հնարավոր չէ ոչինչ անել։ Գործնում է երեխան։ Փորձում ենք երեխայի կյանքը փրկել։ Բայց փոքր է կապրի երեխան։ Ասպայն ես ոչինչ չեմ կարող ասել, բժիշկները պայքարում են թե մոր, թե երեխայի կյանքի համար։ Ձեզ լավ եք զգում։ Արևս։ Չեմ ուզում քեզ տեսնեմ, Ալեքս։ Գնա, խնդրում եմ։ Մի արա տենց, Նարե։ Խնդրում եմ քեզ տենց մի պահի մետ։ Իմ համար ամեն ինչ պարզ է։ Դու սիրում ես Սոֆեն։ Գնա, գնա նրա մոտ։ Դու ինձանից անհնարին բան ես ուզում։ Խնդրում եմ մի պահանջի ինձանից այն, ինչ որ չեմ կարող անել։ Դու խանդում ես, Ալեքս։ Ես տեսա դու ոնց էիր խանդում։ Ես չեմ ուզում մենք նորից նույն բանի մասին խոսենք։ Ես ունեմ սեր ու այդ դու ես։ Ու Սոֆա չկա, հասկացի այդ։ Այդ դու չես հասկանան, Արե։ Ու Արե, էլ Սոֆայից չխոսենք, հա։ Եթե Սոֆային սիրեի, ինչի էի գալիս քո հետևից։ Ինչի էի թողում ամեն ինչ ու գալիս էի քո մոտ։ Դրա համար եմ ասում։ Ինչո՞ւ ես թողել։ Չեմ փոշմանել ու չեմ փոշմանում։ Ես քո հետ երջանիկ եմ եղել ու իմ կյանքի ամեն մի վարկյանը ուրախ եմ անցկացրել։ Սիրել եմ ու սիրում եմ։ Ես քեզ եմ սիրել, Նարե, ու քեզ եմ սիրում, մենակ քեզ։ Կյանքս մի հոսվի։ Այդ մեր երեխան վնասը։ Հիշեր, որ քեզ հուզվել չի կարելի, Արևս։ Քեզ կորցնում եմ, չէ երեխան։ Ասա, Ալեքս, ես կորցնում եմ երեխան։ Չէ,
չէ, կյանքս ով է քեզ տենց բան ասել։ Ես զգում եմ, որ երեխա եմ գնում Ալեքս։ Ես էլ մեր երեխո խաղը չեմ զգում։ Դե հիմա նորմալ բացատրի, հասկանանք ինչ է եղել։ Ինչ բացատրում։ Թաքի վրա եմ արձակը։ Ոնց է, բա իմ օրը։ Նորմալ դուրս նա։ Մի օքի է եղել։ Ինձ արձակը լոզեցել է քնասնի տան, ինքն է արձակ։ Ո՞, իրան բան չի եղել, ինքը ոնց է հիմա, լավ է։ Հա, նորմալ է բա։ Հազար անգամ էլ զգուշացրեցի, ասեցի զգուշ է, Վաճան, զգուշ։ Զգուշ է, դա գնել ինչ ես։ Դավիթ, հենց հիմա երկու հոգու արգիտող միշտ ակի կող կլինեն, եթե մի անգամ փորձել են, էլ եք փորձել։ Այդ լիրպը հաստատ վախեցել է ակից։ Ես զանգեմ դավային հուսա։ Ակ, լսի տվելա։ Ալեքսը, լավ չեմ ուզգում ինձ։ Լավ չես գում։ Չէ, Ալեքս, լավ չէ։ Բժիշկ, բժիշկ։ Դուրս եկեք։ Ստյո։ Գիտեմ, ասել ես, որ քեզ մենակ թողնեմ։ Հա, ես ուզում եմ մենակ մնամ։ Բայց ինչի համար։ Որ լաց ես, ու չասես չես լացել, աշկետ էր թաց են ուզում։ Քեզ չեմ կարա այս վիճակով թողնեմ, հասկանում ես դու։ Արի մի հատ ջուր խմենք, կոֆե խմենք, զրույցի իմ հետ, խոսա։ Ես աշխատանքի եմ պիտի գնամ։ Ու սենց գնալու ես աշխատանքի դու։ Երեխեքի հետ լավ կլինի, կանցնի, կցել վրան։ Լավ, էլի գնա աշխատանքի, բայց գոնե հանգստացի նոր, զանգի ասա, որ ուշանալու ես։ Չեմ կարողանալ հարմարել։ Դերմեն ես քեզ կտանեմ։ Ես կգնամ։ Ես քեզ կտանեմ ու չէ չեմ ուզում ասա։ Ես պիտի փոխվեմ։ Դերում ենք ես դուրսը կսպասեմ։ Կյանքս։ Չկաս, դու էլի կորել ես։ Չգիտեմ, աղավոր խառնեմ։ Դե չխանգարեմ քեզ։ Չես խանգարում։ Արխային խոսա։ Չի երևում։ Իսկականես խառնամ կյանք։ Ես չգիտեմ ինչ ես անում, ինչ ա քո հետ կատարվում։ Երկար պատմություն ա կյանք, հետո կպատմեմ։ Դու տուն ես։ Տանն եմ։ Մաման էլի դուս նստած, հա։ Չգիտեմ, չեմ նայել։ Օքեյ կյանք, դե մի հատ նայ։ Չէ, չկա։ Երևի ներսում ա։ Երևի։ Լավ կյանքս, ես մի քիչ գործեր ունեմ, բայց խոսք եմ տալ, այսօր երեկոյան կհանդիպենք, միտեղ կգնանք իրար հետ։ Իմ մամա հետ կարևոր չի, ուղղակի ուզում եմ միասին լինենք, կարոտում եմ քեզ շատ։ Հասկացա, հասկացա։ Դերում են մինչ հանդիպում։ Լավ կյանքս։ Հա, Դավճան։ Հա, բեր, նենց հարա եկ ուղգուտ իր անպաման թողի տեղենակին։ Դե ինքը չի ուզում հաստատ ու նենց հարա, որ հանկարծ ինքը չէ նկատի, թե չէ պտի չեմ ու չեմ դնի։ Դե տես ինչ ես անում աղբերս, զգուշել եք։ Լավ։ Նա այլ եմ ասում, նենց հարը չի մանա։ Լավ։ Դա։ Այո։ Ես ինչի հետ եք կար։ Ես դու սենյակիս դուխ չասայք եմ։ Պատրացվում է դուրս գայ։ Ինչ աղը։ Հեչ նարիս դուր չկա, պապանը լաղորը հանգիստա։ Գիտեսի, ես այդ զանգել եմ գրել եմ, բայց նույնիսկ չի պատասխանում տեքստիս։ Չգիտեմ, գնացել եմ դաշոտում, բացող չկա դուրը, տունն էլ չեն։ Տունը չեն, հա։ Կարող եմ իտեղ են գնացել։ Դե հասկանում եմ, մտածում եմ միտեղ են գնացել, բայց այդ աղջիկը չգիտի, որ անհանգստանում ենք, գիտի, որ պիտի զանգենք կամ գրենք։ Մի հատ գոնե գրածներից պատասխանի, կամ ինքը զանգի։ Չգիտեմ։
պատասխանում։ Դավ, կարամ մի բան անում ես։ Չէ, ինչ կետի անես, դու որ կտի գնաս։ Դա ես պապայի մոտ անզում գնամ, բայց այդ կապ չում եմ ես, կարամ չի գնամ, թե կուս զանգել էի, բայց դե… Դու պապայն ուտի գնայիր։ Հա, բա, նայ, ասել եմ մի պապ պետք է մտնում, ոնց որ խնդիր չի այդ։ Չէ, չէ գնա, կյան գնա։ Շատ ամի մարդու համար, շատ շատ ա։ Ինչ է հեղը, ինչ ես ընտեղը։ Դու են ասա, ուրիշ կորդինատ չունես։ Ինչ կորդինատ։ Դե էտ Ալեքսի ինչ-որ գործի տեղի համար, ընկերոջ համար, չգիտեմ։ Դա օֆիսի համար ունեմ, այն էլ զանգել եմ։ Ու՞։ Ու մի քանի օրա գործի չի գնաց։ Լավ, բա ուր են դրանք։ Չգիտեմ, բայց հաստատ միտեղ գնացել են Հայաստանում։ Միտացի, նորմալ։ Վայ, նարե, վայ, նարե, նարե։ Դավ։ Հա։ Կյանքի ես գնում եմ, բայց նա ինչ-որ մի բան, որ պետք լինի, ինձ կասես, հա, միանգամից հետ կգամ։ Այո, ամբեմա։ Լիցի այդ մարդը գալու, հա։ Չէ, լու դա կզանգեմ քենսել կանեմ։ Ինի առաջնայինը նարը ինձ գտնելն է։ Շնորհավորում եմ, ձեր բալիկը ծնվեց։ Նարեն, ոնց է։ Շատ թույլ է։ Բա երեխեն։ Երեխան դեռ փոքր է, մի քանի ամիս կմնա հիվանդանոցում։ Հիմա բժիշկները զննում են երեխային, դա աստված խնդիրներ չլինեն։ Ես կարող եմ Նարեն տեսնել։ Կարող եք։